Դեն ինքոն Փաշինյանը կարող է հաթաթալ միայն երկրի ներսում։ Հենց Ադրբեջանից ինքը այնքան է վախեցած, որ անդադ իրեն ցուլեր է տեսնում իր շուրջը, հա, ինչ որ չգիտեմ, ականապատ դաշտերի անցորդի տեղը իրեն դրել։ Իր մոտ ինչ-որ մի հատ հիստերիկական ընկալում կա աշխարհի, որը որ հիվանդագին է դա, դա նորմալ չի։ Հասկանում ես, ինչի՞ պետք է դու լինես անցորդ, այն էլ կարմիր շորերով, այն էլ տատիկի կարած, իսկ քո կողքը լինեն ծուրեր։ Այդ սա նշանակում է, որ իր ուղեղը հիվանդագին պատկերացումների մեջ է, վախի մի սարսափի մեջ է իր ուղեղը, եւ նա ուզում է այդ սարսափը վախը փոխանցել ամբողջ ժողովրդին։ Սա է խնդիրը։ Նիկոլ Փաշինյանն ասում է, որ նույն Արմատայի հռչակագիրը, հա, որով իրենք անդադ այդպես ցիտում էին, անցում էին, ասում են այնտեղ հատուկ կարծիք կար հայերի կողմից, որը աշխարհը չի ընկալում։ Ասում է, որ եթե զիջումների չգնանք, խաղաղության ճանապարհով չգնանք պատերազմը լինելու, ի վերջո այս մեսիջները ինչի է հանգեցնելու, պարոն Ղոխյան։ Նո, նախ Նիկոլը դրանով ուզում է ապահովագրել ինքն իրեն։ Այսինքն նա խախտել է Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը, սահմանադրությունն է խախտել, հա, ըստ որի Լեռնային Ղարաբաղը Հայաստանի մաս է, խախտել է Հայաստանի այն ուրեմն հատուկ կարծիք Ալմատայի հռչակագրույին, խախտել է 92 թվականի այն օրենքը, որտեղ գրված է, որ Հայաստանի որևէ պետական պաշտոնյա իրավունք չունի որևէ թուղթ ստորագրել, որտեղ Ադրբեջանը կնշվի, Արցախը կնշվի Ադրբեջանի կազմի, եւ այսպես բազմաթիվ օրենքներ է խախտել։ Նիկոլը խախտել է Հայաստանի Հանրապետության օրենքը, եւ դրա համար պետք է կրի պատասխանատվություն։ Հիմա նա փորձում է ասել, որ դե գիտես, ինչ այն օրենքը լավը չէր, այս օրենքը արդեն չէր գործում, այն մի օրենքը չգիտեմ ինչ էր եւ այլն։ Չի օգնի իհարկե դա իրեն, կգա ժամանակը եւ նրան դատավորը հարց կտա, որ մեղադրյալ Փաշինյան, դուք հասկանում եք, որ դուք խախտել եք Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը եւ օրենսդրությունը։ Բայց միաժամանակ Նիկոլը հանդես է գալիս որպես Ադրբեջանի փաստաբան, դուք նկատել եք վերջի շրջանում, Նիկոլը հանդես է գալիս որպես Ալիևի վարձած փաստաբան։ Այ, տեսեք, այս օրենքը միջազգային օրենք չի ճանաչվել, քանի որ մենք պետք է գնայինք 91 թվականի սահմաններով։ Այս օրենքը, չգիտեմ, վերամիավորումը դա չի ճանաչվել։ Մենք 30 տարի Հայաստանի Հանրապետությունը ապրել է այդ օրենքներով։ Հիմա Նիկոլը առանց որևէ հանրաքվեի, առանց որևէ օրենսդրական փոփոխության ասում է, դե մեկը չի գործել, այս մեկը չի գործել։ Սա կարող էր ասել Ադրբեջանի կողմից ինչ-որ մի փաստաբան, ասել, գիտես ինչ, Ալմատայի հայտարարագրում, երբ որ Հայաստանը ունեցել է հատուկ կարծիք, այդ հատուկ կարծիքը, չգիտեմ, իրավական ուժ չունի SSS պայման պատճառներով։ Դա Ադրբեջանի տեսակետը կարող է լինել, ոչ թե Հայաստանի, բայց Նիկոլը էլ եմ ասում, Նիկոլը Ադրբեջանի փաստաբանն է եւ այդպես է հանդես գալիս։ Իսկ այդ թույլի հոգեբանությունը մեր ժողովրդին փաթաթելը, այսպես ասած, ներարկելը, որ մենք թույլ ենք, մենք խեղճ ենք, մենք քոսոտ ենք, մենք շատ վատն ենք, մենք այս ամես գալու են տրորեն, դա Նիկոլը հատուկ նախապատրաստում է, որ մեր ժողովուրդը պարտվի հերթական փուլում։